Հարան։ Արսեն ջան, Եվրոպայի քարակի չեմպիոնես, քանով էլ դժվար է ճանապարհը, ու հատկապես հերթական մրցաշարը։ Ամեն ոսկի մեդալ շատ դժվարությամբ պատրվում, կարողա գորգի մեջ ես շատ հեշտ հաղթեցի մրցակիցներիս, բայց ես այնպիսի դժվար ճանապարհ եմ անցել, ու պատրաստ եմ այդ դժվար ճանապարհը 10 անգամ ավել անցնեմ, մենակ կարողանամ օլիմպիական ոսկի ունենալ։ Արսեն, շատ քիչ էր, բայց այս անգամ հավատն է շատ մեծ ու էլի ցանկություն ունեի շատ հաղթելու, դրա համար կարողացա ավելի վստահ հաղթանակել տոնը։ Արսեն ջան, որ գոտեմարտն է ամենավարտն ու ամենատպավորիչը։ Թուրքիա ազերբայջանցի մրցակիցների նկատմամբ գոտեմարտները շատ բարդ էր տրամադրվելը, որովհետև մտնում էի գորգ նրանց հետ, հոգեբանորեն ծանր էր, բայց որ ասեմ բարդատրվե հաղթանակը, ոչ գորգի մեջ։ Արսեն, 2019-ին, որ խոսում ենք չեմպիոնության մասին, շատերը չէին էլ մտածում, որ քարակի չեմպիոն ես դնել, քանի չեմպիոնության նպատակ ես դրել։ Աստված առաջ, ինչքան կարողանամ, այդքան հաղթելու եմ։ Այս պահին գիտակցում ես, որ դու Հայաստանի պատմության մեջ Ազատ Ոճային առաջին մարզիկն ես, որ քառակի անգամ դարձել է Եվրոպայի չեմպիոն, այդ գիտակցումը։ Ճիշտ ասած, տենց բաների մասին բաբշե չեմ մտածում, իմ համար կարևորը, որ ես մասնակցում եմ մրցաշարի, ես կարողանամ իմ ամենալավ մարզավիճակով մասնակցեմ ու կարողանամ ոսկե մեդալ նվաճել։ Մեկ էլ մի հարց ունեմ, հայեր տրիբունայում կային։ Այո, հայեր շատ կային տրիբունայում, որը շատ ոգևորում էր ու շատ շնորհակալ եմ նրանցից, որ սաղ մրցաշարի ժամանակ իմ կողքն են եղել ու օգնել են ամեն գոտեմարտից առաջ։ Ինչ